Las Vegas-ի Armount հեռուստատեսության ամենաուղիղ եթերում Mer Show հեռուստահաղորդաշարն է, սիրելի բարեկամներ, ողջունում եմ այս երեկո բոլորիդ և միանշանակ մաղթում լավ տրամադրություն։ Հիշեցնում եմ ևս մեկ անգամ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում և այսօր մեզ մոտ հյուրասրահ է և մենք ունենք հետաքրքիր հյուր և կխոսենք կոնկրետ համայնքում տեղի ունեցող գործողությունների, գործունեության կամ պարզապես համայնքի ձևավորման կամ ընդհանուր համայնքի հետ կապված ցանկացած երևակայության մասին և բնականաբար կտեղեկանանք նաև հայության բազմազանությունը, նրանց ապրելու կուլտուրան, արվեստը, ձևաչափը, մի խոսքով այն ամեն ինչ կապված է Լաս Վեգասի հայության հետ։ Այսօր մեզ մոտ տաղավարում է Լաս Վեգասում Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոս հարգաժան պարոն Էլի Արմենյանը և ես ողջունում եմ նրան բոլորիդ ներկայությամբ։ Բարի երեկո, պարոն Արմենյան, բարով եք եկել։ Ինչպես եք։ Շատ լավ, ես դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Աշխատանքային բուրն օր եք ունեցել, թե ոչ։ Անշուշտ, բնական է։ Պարոն Արմենյան, մենք Հայաստանի Հանրապետության հյուպատոսական գործունեության կարևորության մասին կխոսենք ընթացքում, բայց ինձ առանձնահատուկ շատ կարևոր է համայնքում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ ձեր մեկնաբանությունները և առանձնահատուկ կցանկանայի կոնկրետ մի փոքր խոսեինք Լաս Վեգասի համայնքից, որը շատ կարևոր է, նրանք ովքեր որ տեղեկատվություն չունեն կոնկրետ համայնքում անմեջ հայերի աճը և այլ գործունեության ավելացումները և այլ, այն ամեն ինչ որ կա համայնքում, այդ կարևորության մասին ես կցանկանայի, որ մենք միասին շփվենք, խոսենք և կարևորենք մեր զրույցի այդ թեմայի շրջանակներում։ Անշուշտ։ Գրիշա, ուրեմն ես մոտավորապես արդեն 12-13 տարի է, որ ամբողջացած եմ Լաս Վեգասի մեջ և շատ խանդավառ եմ և ուրախ, որ քաղուտը, որ գազմագերբություններու և եկեղեցիներու շուրջ հավաքված, գաջի և ավելի խանդավառ ձևով իրենց աշխատանքը հարաջ կդանի։ Անշուշտ զանազան պատճառներով հաստատ ենք այստեղ, Լաս Վեգասի մեջ հաստատված ենք և մեր դունը այստեղ կազմած ենք, բայց նույնքան կարևոր է, որ դեղվու հայությունը հավաքվին իրենց կազմակերպություններու, իրենց եկեղեցիներու շուրջ և աշխուժացնեն իրենց աշխատանքները։ Իսկ ինչպես եք նախատեսում այդ աշխուժությունը, այդ կոնկրետ համայնքի համախմբման աշխուժությունը։ Նայեցեք։ Դուք ունեք որոշակի մշակված ծրագիր, որպես համայնքում կարևորագույն կարկառուն ներկայացուցիչ կամ կարևորագույն դեմք, ասենք կա որոշակի ծրագիր համայնքը համախմբելու իմաստով։ Դժվար առաքելություն մնե համայնքը համախմբելը, բայց նայեցեք, զանազան առիթներով փաստած ենք անցյալ 4-5 տարիներու ընթացքին, որ կարելի է, եթե հստակ նպատակներ կան, հստակ միջոցառումներ կան, որ համայնքը կովկովի կան։ Եվ ադիկա բնական երևույթ մնե։ Ուրեմն այդ համախմբման ամենե կարևոր առիթները գնանք սեբել ապրիլյան ոգեգոչումը, բոլոր եկեղեցիները և գազմագերբությունները միադեղ դասյակ դարիները, որ նույն ձևով կշարունակենք զանազան քաղաքներում մեջ, ինչպես նաև Լաս Վեգասի մեջ։ Այս պիտի լա երրորդ դարին, որ պիտի գրնանք համահամայնքային ձևով դոնել Հայաստանի անկախության դոնակատարությունը։ Արդեն 2015-ին, 16-ին և ահա 2017-ին առիթի պիտի ունենանք մեծ շուկով դոնելու անկախության դոնը։ Բնականաբար այդ ամենի մասին մենք պետք է շատ հակիչ խոսենք, որպեսզի Լաս Վեգասում ապրող հայությունը ավելի քաջատեղյակ լինի, ես ուզում եմ կրկին անգամ փաստել մի շատ կարևոր հանգամանք, որ ինչպես նաև Armount հեռուստատեսության շրջանակներում ողջ Լաս Վեգասի տարածքում սփռվելով դուք դիտում եք մեզ ուղիղ եթերում, սիրելի բարեկամներ, այնպես էլ Facebook սոցիալական ցանցով մենք աշխատում ենք ուղիղ եթերում, մեզ հետ կապի մեջ է աշխարհում ողջ հայությունը, տեղեկատվություն ստացեք Լաս Վեգասի հայության մասին, սա նույնպես կարևորություն է ձեզանից յուրաքանչյուրի համար, օրերից մի օր կգաք այստեղ Լաս Վեգաս և իմացած եղեք, որ այստեղ կա հայություն, հայկականություն, հեռուստատեսություն, եկեղեցիներ և այլ, այն ամենը ինչ-որ
հայկական, այսպես ասած, ամփոփիչ շրջանակներում կարևոր հանգամանք են հանդիսանում, այդ ամենը մենք ունենք այստեղ մեր համայնքում, ել չեմ ասում հայկական բիզնեսներ, ռեստորաններ, մի խոսքով ժամանցի լավանկյուններ, ամեն ինչ ունենք փաստորեն։ Գրիշա, գարձեմ ամենակարևոր գեդերեն մեկը թուն մատնանշեցիր, հայկական ճաշարաններն են։ Այո, շատ ուրախ եմ ասելու, որ անցած 4-5 ամիսներու ընթացքին հայկական ճաշարաններու թիվը օրս տորե գաճի, եւ ցեվով գտնանք մեր ասենք ճաշերու միջոցով հայկական մշակույթն ալ ներկայացնել։ Այդ արդեն կարծում եմ, պարոն Արմենյան, բավականին մեծ աշխատանք պետք է տացենք, որ կարողանանք այնպես դրսևորել մեզ, որ օրերից մի օր այստեղ լինում են Greek festival-ներ, շուտով կլինի նաև Lebanese festival, պետք է լինի, օրերից մի օր պետք է հայկական festival լինի, մի ամբողջականություն, հայություն պետք է հավաքված լինի եւ խանդավառի այդ տոնակատարությունը։ Լավ, մենք մի փոքր անդրադարձ կատարենք, պարոն Արմենյան, սեպտեմբերի 24-ին կայանալիք միջոցառման մասին, որը տեղի կունենա Clark County գրադարանի դահլիճում, այ հետաքրքրական է, դուք ասացիք, որ 3 տարի անընդմեջ տոնակատարություններն արդեն կազմակերպում եք, եւ այս անգամ արդեն կազմակերպում ենք Հայաստանի անկախության 26-րդ տարելիցը, միակը նշում ենք, այո։ Ինչ տոնակատարություն է, ինչպես է ընթանում եւ առհասարակ այս տոնակատարության գոլը ո՞րն է, կոնկրետ նպատակը ավելի ճիշտ, համախմբանի մասն է, թե կոնկրետ որ մենք արեցինք Հայաստանի վերաբերյալ միջոցառում, այս եմ ուզում հասկանալ։ Մի քանի նպատակներ ունի, գլխավոր նպատակը հայությունը իր մոտ բերել է, հայ երդասարտությունը իր մոտ բերել է, եւ ինչպես նաեւ դերբույն քաղաքական եւ կոնսուլեր կորը ներգալա։ Ուրեմն այդ ցեվով քաղաքական մարդիկ, որ քան եւ դեսնան սրահը լիք, որ հայությամբ լցված, այո, լցված, եւ նույնադեն երբ այդ հայ երկը բարը արդասանությունները գներգայացվին թեմին վրա, ադիգա մեծ եւ դպավորիչ աստիճան դա։ Այո, մեր ազգային արժեքները ներկայացնում ենք նաեւ օտարներին, ովքեր հյուրեր են այդ օրը մեծամեծ մարդիկ, եւ բնականաբար ընկալում են, որ օտարության մեջ հայերը պահում պահպանում են հայապահպանման կարեւորությունը, որ դա շատ բնական երևույթ է եւ ընթացք է։ Պարոն Արմենյան, ես ուզում եմ մենք պարզապես անընդմեջ զրույցի բռնվենք եւ մեր երեկոն այսօր մեր հերոստահաղորդում ավելի ջեր մտնոլորտում ստեղծենք, եւ այսպես չստացվի այնպես հարց-պատասխան, ես ուզում եմ կոնկրետ այնինչ կարեւորություն է այսօր համայնքի միասնականության, այնինչ որ կարեւորություն է համայնքի զորության, ներկայանալի դարձնենք հանրությանը եւ ավելի տեղեկատվություն տանք, ինչեր են սպասվում ապագայում, ինչպիսի նախագծեր կան, ոնց կարող ենք անել այս կարգի միջոցառումներից, դուք որպես Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոս այստեղ, եւ կարելի ասել նաեւ համայնքի ամենամեծագույն ներկայացուցիչներից մեկը, դա իրականություն է, եւ բնականաբար դուք շատ կազմակերպչական մեծ ջիղ ունեք, եւ ընդհանրացված է, ու դա կարեւորվում է այնքանով, որքանով որ ձեր աշխատանքային պրոցեսը անդադար նկատելի է դառնում։ Եկեք այսպես զրուցենք մոտավորապես, ինչ եք կարծում, մենք ինչքան ժամանակ է մեզ պետք, դուք հերատես մարդ եք, ես վստահ եմ, ինչքան ժամանակ է մեզ պետք, որ մեր համայնքը նույնպես Լոս Անջելեսի համայնքի նման այսպես ողջագրվող, միասնական եւ այդպես սերով շատ լավ, մի խոսքով միասնական լինի։ Գրիշա, ես խորին ներգայիս ունենք մոտավորապես 15,000 հայեր, սա օֆիցիալ տվյալներ են, գիսաբաշտոնական, բայց բնական է ամեն շաբաթաբերջ այդ թիվը գավելանա, գիտենք մեր Կալիֆոռնիա եղբայրները ու քույրերը, որ գայցել են այստեղ, եւ ինչպես Լաս Վեգասը գաճի, ես կխորին, որ հայ քաղաքի թիվն ալ հաջորդ զանազան դարիներու ընթացքին գահասնի 20-25-ի, եւ կարևոր է եգեգեցիներու թերը, կարևոր է հայ շաբաթօրյա տբրոսներու թերը, եւ հուսամ այս տբրոսները կարողությունը ունենան, որ փոխանակ շաբաթօրյա ալալու բլան ամենօրյա տբրոսներ։ Ուրախ եմ, որ ունենք բարախումբեր
որոնք գսորվեցին են հայկական բարը, so կարևորակին գդերեն մեկը ինչպես կնանք մեր հայ մշակույթը ողջ բահել Las Vegas-ի քաոթի մեջ։ Եվ անհրաժեշտ է, որ գաբը շարունակ բահենք Հայաստանի Հանրապետության հետ։ Ես շատ ուրախ եմ, որ հաջորդ մի քանի օրվա ընթացքում առաջին անգամ մտավ Las Vegas-ին մոտ 30 հոգինոց խումբը, որը այցելեն Հայաստան իբրև տուրիստ։ So, Երանի այս ձևով ավելի եւ ավելի խումբեր կազմվին այստեղեն եւ երթան։ Հիմա բնական է Լոս Անջելեսի մեջ ասիկա խաղալիք բան է։ Այո, բայց ասիկա առաջին անգամ լալով եւ շատ լավագույն ժամանց կմախտեմ այս մեր բարեկամներուն, որ արիտունին Հայաստան մեկնելու։ Պարոն Արմենյան, մենք նաեւ Facebook-ում ուղիղ կապի միջոցով ենք հանրության հետ եւ կներեք գովազդի ընթացքում ես կընթերցեմ այս ամենի մասին եւ եթե կա հարցեր կարող եք նաեւ ուղղել պարոն Արմենյանին Facebook-ի միջոցով, մենք սիրով այդ հարցերին ձեզ կպատասխանենք, սիրել բարեկամներ, ինտերակտիվ կապը միշտ պահպանվում է Armount-ի շրջանակներում, սա շատ կարեւոր է, որովհետեւ տարբեր երկրներից են մեզ արձագանքում մեր հայ հարազատներն ու բարեկամները։ Եկեք այս պահին միջենք, անցնենք գովազդային կարճ դաթարի, վերադառնանք, շարունակենք մեր այս մտերմիկ զրույցը, լավ։ Սիրելի հեռուստադիտողներ, հարգարժան Facebook-ի օգտատերեր, բոլորիդ եմ ուղղում այս կարևորությունը եւ տեղեկատվությունը իմացած եղեք։ Las Vegas-ում ապրող հայությանը մասնավորապես ուզում եմ ասել, որ այստեղ գործում է հրաշալի ատամնաբուժարան, այսպես կարելի ասել, որտեղ պրոֆեսիոնալ մասնագետները միշտ կարող են օգտակար լինել իրենց բարձրակարգ որակյալ ծառայություններով։ Smiles Today ատամնաբուժական կենտրոնի մասին եմ ուզում խոսել։ Ինչ է նշանակում Smiles Today։ Ժպտացեք այսօր, ժպտացեք ամեն օր, ժպտացեք անընդ մեջ, գեղեցկացրեք ձեր ժպիտը, գեղեցկացրեք ձեր ատամնաշարը եւ ժպտացեք ինչպես Հոլիվուդն է ժպտում։ Smiles Today ատամնաբուժական կենտրոն գործում է երկու մասնաճյուղերով, 3225 South Rainbow Boulevard եւ 1580 Desertin Road հասցեներում։ Շարունակեք մեզ գրել Facebook-ով, մենք ամենայն ուշադրությամբ հետեւում ենք ձեզ։ Սիրելի բարեկամներ, գովազդ եմ ձեր եթերում։ Armount հեռուստաընկերություն, միակ հայկական հեռուստաընկերությունը Las Vegas-ում։ Եղեք տեղեկացված։ Բարի գալուստ Smiles Today ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեյկետների ատամնահելերի օգնությամբ, սկսած ամսական $69, շապիկներ $349, իմպլանտներ սկսած $1495։ Չունենք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ եւ ընդունում ենք գրեթե բոլոր ապահովագրությունները։ Thank you for calling Denim Revival. Denim Revival հագուստների վերանորոգման կենտրոն։ Եթե դուք ունեք հագուստներ, որոնք ուզում եք միանշանակ ձևափոխել ձեր իսկ չափսերի, շտապեք Denim Revival Professional մասնագետների խանութսրա։ Շատ անգամ դժվարանում եք հրաժարվել ձեր հագուստներից, որոնք վնասված են եւ պատճառը պրոֆեսիոնալ մասնագետների ընտրությունն է։ Միայն եւ միայն Denim Revival ջինսը, կոստյումներ, երեկոյան գեսմեր, վերականգնեք ձեր հնամաշ, բայց այդքան սիրելի հագուստները մեր միջոցով։ Դուք անգամ կարող եք ուղարկել ձեր հագուստները աշխարհի տարբեր անկյուններից։ Denim Revival. Հագուստների իրական ներաշխ։ ANC Air Conditioning and Heating ընկերությունն առաջարկում է ջերուցման եւ հովացման համակարգերի տեղադրում, նորոգում եւ սպասարկում ներառյալ օդափոխության համակարգերը։ Կիրառվում են ժամանակակից հետազոտական սարքեր ճշգրիտ դիագնոստիկայի համար, ջերմամեկուսացում, էլեկտրաէներգիայի խնայողություն, ջերմային կորուստները նվազագույնի հասցնելու միջոցով։ ANC Air Conditioning and Heating լավագույնը միշտ ձեզ համար։
Ինչու ընտրել Մոյդոն TV-ն, որովհետև մեր հաջողության գրավականը մշտական եռանդն է։ Մենք տրամադրում ենք 200-ից ավելի հեռուստալի հայերեն, ռուսերեն, անգլերեն եւ այլ լեզուներով։ Ֆիլմադարան 5000-ից ավելի ֆիլմերով 10 օր պահպանող կոնտենտով։ Մենք հանդիսանում ենք տարածաշրջանում ամենախոշոր կազմակերպությունը։ Մեր սարքավորումները լավագույնն են։ Մենք տրամադրում ենք կայուն կապ, ապահովում լավագույն վարակ եւ այս ամենը ամենացածր գնով։ Մենք սպասում ենք ձեզ։ Զանգարեք հենց հիմա 1-888-236 458 Մոյդոն TV լավագույն վարակ անսահմանափակ հնարավորություններ։ Սեպտեմբերի 24-ին երեկոյան ժամը 7-ին Լաս Վեգասի Clark County գրադարանի դահլիճում մեծ տոնակատարություն, համերգ երեկո նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ ամյակին։ Տոնական հանդիսությանը մասնակցելու համար անհրաժեշտ է մեր միասնականությունը։ Համայնքի համախմբումը մեր զորությունն է։ Այն հատուկ է դարձնում հայոց անկախության գաղափարը։ Երեկոյի հատուկ մասնակիցները մեր համայնքի երիտասարդ եւ մտաղ սերնդի արժանի կատարողներն են։ Պարային խմբերն ու երաժշտական ունակության ոստված սաները, ինչպես նաեւ ունենք հյուր երգիչ, որի անկրկնելի կատարումներն ուղղակի ցնծություն են պարգևելու հանդիսատեսին։ Դե ինչ, սեպտեմբերի 24-ին երեկոյան ժամը 7-ին Clark County գրադարանի դահլիճ։ Show Vegas Realty. Անշարժ գույք եք վաճառում, վստահեք արք ու վաճարքի գործարքը Լաս Վեգասում ավելի քան 10 տարի անթերի հեղինակությամբ գործող բրոկեր Իննեսա Շահինյանի գլխավորությամբ։ Մենք սիրում ենք մեր գործը, աշխատենք միասին։ Armount հեռուստաընկերություն, միակ հայկական հեռուստաընկերությունը Լաս Վեգասում, 3 տեղակայված։ Մենք վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, կրկին անգամ հիշեցնում եմ, աշխատում ենք հայկական միակ Armount հեռուստատեսությունում, կոնկրետ Լաս Վեգաս քաղաքից եթեր է հեռարձակվում։ Լաս Վեգասի հայությանը ողջունում եմ, ինչպես նաև ողջունում եմ բոլոր հայ հայությանը, ով այս պահին ամենայն ուշադրությամբ հետևում է մեզ Միացյալ Նահանգներում եւ առհասարակ Facebook սոցիալական ցանցով։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Լաս Վեգաս այն զարգացող քաղաքներից մեկն է, որ ամեն օր ամեն վարկյան ապրում է այդ զարգացման ընթացքը, եւ այսօր ճիշտ ժամանակահատվածն է այստեղ ունենալ որոշակի ներդրումներ կոնկրետ անշարժ գույքի ձևաչափով, որովհետև բավականին հարմար արժեքներով դուք կարող եք ձեռք բերել տներ, բնակարաններ, հողատարածքներ, բիզնեսներ, սիրելի բարեկամներ։ Այս հնարավորությունը կա այս քաղաքում, եւ այդ հնարավորությունը դուք ունեք իշնորիվ Show Vegas Realty ընկերության, այսինքն այս ընկերության բրոկեր հարգարժան Իննեսա Շահինյանին դիմելով ձեզ համար անհնարինը կդառնա հնարավոր, սիրելիներս։ Հիշեք հեռախոսահամարը 702 երակոդով 505-32-33։ Շարունակում ենք մեր ծրագիրը, նրանքով այս պահին միացավ մեզ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր մեր մոտ պես մոտ հյուրասրահ է, և մեր հյուրն է Լաս Վեգասում Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոս պարոն Ենդի Արմենյանը, որի հետ խոսում ենք կոնկրետ Վեգասի հայության համախմբման կարևորության մասին, համայնքի զարգացման ընթացքի մասին, միջոցառումների առատության և եկեղեցուն մոտ լինելու գաղափարի մասին։ Սա շատ կարևոր է, պարոն Արմենյան, եկեղեցիներին մոտ լինելու արդյունավետությունը։ Մի որոշ ժամանակ հաղորդման ընթացքում մենք եթերում էինք, և մի հեռուստադիտող մեզ զանգահարեց և ասաց, որ ինչու ենք մենք գալիս, եկեղեցու դռները փակ են եւ այլ, եկեղեցին աշխատում է որոշակի ժամերով, դե բնականաբար ամեն ինչ աշխատում է որոշակի ժամերով։ Ես եկա այն համոզման, որ հանրությանը պետք է տալ տեղեկատվություն, որ եկեղեցին դա համախմբող հիմնարկ չէ, համախմբող հիմնարկներից մեկը կամ համայնքին համախմբող հիմնարկներից մեկը, ու կարևորությունը դա մեդիադաշն է, այսինքն իշնորիվ Armount հեռուստատեսության հայությունը պետք է համախմբվի։ Եկեղեցին դա սրբավայր է, որի շուրջ պետք է մենք գնանք համախմբենք։ Եկեղեցին չի ասելու եկեք ինձ մոտ համախմբման, չէ, բնական է, այդպես է, չէ, պարոն Արմենյան, բայց շատերի մոտ ցուր կարծիք կա ձևավորված, որ եկեղեցին ինքը պետք է համախմբումով զբաղվի, բայց եկեղեցին անում է իր պատարակները, եկեղեցիներն անում են իրենց լավ գործը, իրենց սրբազան գործը, իրենց կարևոր գործը։ Այ հիմա հետաքրական է, ամեն ինչ ճիշտ տեղում արվում է իրենց գործողությունը։
գործունեություններ։ Այս միջոցառման ընթացքում մենք վաճառում ենք տոմսակներ, պարոն Արմենյան։ Որքանով է ակտիվությունը այս տոմսակների ձեռքբերման։ Այ կարող եք ինձ ասել, հետաքրքիր է։ Ընդհանրեն արժողությունը բավականաչափ մաչելի է, որքան տեսնում եմ $20 արժե ընդհանրեն մեկ շնչի համար, մեկ անձի համար, համայնքում տեղ ունեցող համախմբման միջոցառման այս որակավորման նշանակության համար։ Ակտիվության մասին եմ ուզում հասկանալ։ Կա ակտիվություն, թե ոչ։ Բնական է, բավական աշխույժ աշխատանք կա, եւ գնանք միշտ ասել, որ ավելի եթե աշխույժը լա, ավելի լավ գլա։ Բնական է, որ ովևէ մեկ սոցիալիտի մեջ, ովևէ մեկ համայնքի մեջ մարդիկ գիտի իրենց դժգոհությունները ունենան, մենք պիտի փորձենք այդ դժգոհությունների թիվը նվազեցնել, բայց ասենք բնական երևույթներ են, ընթացք են, այո, բարձր։ Նայեցեք, գխորին դոմսերու վաճառքը լավ ընթացքի մեջ է։ Դե դա լավ է արդեն։ Ես գհավատամ, որ սրահը կրեթե ինչպես ասենք, լեպլեցում պետք է լինի։ Sold out դիլանք եւ at jump-ում վրան ենք։ Այստեղ ուզեմ հիշեցնել, որ հասույթը այս միջոցառման պիտի հատկացվի նոյեմբերի երբլա Armenia Fund-ի դրամահավաքը, հասույթը պիտի ներգրավվի իբրև Las Vegas-ի քաղաքի կողմը, նվիրադություն Armenia Fund-ին։ Շատ լավ կլինի, եւ բնականաբար այդ ամենին մենք կամաց-կամաց պատրաստվում ենք, եւ կամաց-կամաց նման ձեռնարկներով մենք պետք է ավելի աշխուժացնենք մեր իրականությունը, որը շատ կարեւոր է։ Երիտասարդությանը համախմբելու գաղափարախոսություն պետք է ընծայվի, ընդհանրապես հանրությանը համախմբելու գաղափարախոսություն պետք է ընծայվի, եւ ամեն ինչ պետք է արվի, որպեսզի համայնքում աշխուժությունը լինի անընդհատ, անընդ մեջ։ Գրիշա, այստեղ ուզեմ ավելցնել, որ շատ ուրախ եմ եւ շատ խանդավառ եմ, որ 100-ը ավելի երիտասարդ պիտի ունենանք ՓԵՄ-ին վրա մասնակցող։ Տեսնում եք, 100-ից ավելի երիտասարդ, այո, ավելի երիտասարդներ, որոնք իրենց երկերով, իրենց արդասանություններով եւ իրենց երաժշտությամբ պիտի մասնակցեն լան եւ բարերով բնականաբար։ Եվ հյուր երկիչ ունենք, որը ժամանել է Հայաստանից։ Այո, ադոր մասին իմ խորին երախտագիտությունը ցես, որ գրցակ այս գաբը հաստատել Գրիշա Ասատրյանը, որ բիդիկա, եւ առաջին անգամ ընդդալով, առաջին անգամ Las Vegas-ի բեմում, այո, դա Las Vegas-ի բեմում, այն էլ հայկական բեմում, այսպես, որովհետեւ հայկական տոնակատարության, ես հուսով եմ, որ մենք հաղորդման ավարտին կվայելենք Գրիշա Ասատրյանի կատարումներից մեկ հատված, պարոն Արմենյան, եւ այդպես կավարտենք մեր ծրագիրը, եւ հիշեցնում եմ, որ օ, մենք աշխատում ենք Facebook-ում, եւ բավականաչափ ակտիվ է Facebook-ը, պարոն Արմենյան, նաեւ այստեղ Կարեն Եղոյանը մեզ ինչ որ հարց է ուղղում, ասում եք, որ երազանք է Հայաստան գալը, ինչու, ինչով կարող մոգնել մնալու տեղով, ներողություն, արշավով, շրջակայությամբ, մի խոսքով Հայաստան, Ղարաբաղ, ասեք, ինչով ձեզ օգնեմ։ Կարեն ջան, մենք օգնության մասով չենք խոսում, մենք, մեզ համար երազանքի պես մի բան է, որ համայնքն ինքնին համախմբված գա Հայաստան, սա է կարևորությունը, եւ պարոն Արմենյանը եւ ընդհանուր առմամբ համայնքում կարևորություն ունեցող մարդիկ այդպիսի քայլեր անում են, օրինակ քիչ առաջ պարոն Արմենյանն ասեց, որ հաջորդ տարի չէ ասացիք, որ ինչ որ համախմբված Հայաստան մեկնելու հնարավորություն կունենանք, եւ դա կլինի շատ կարևորություն։ Այսպեսի բաների մասին էինք խոսում մենք, հարգելիս, եւ իհարկե նաեւ մեզ ավելացավ, ավելանում են անընդ մեջ պարոն Արմենյան մարդիկ, ովքեր ողջունում են մեզ եւ ցանկանում են, որ մեր համայնքը լինի շատ առողջ, շատ հզոր, եւ բնականաբար ամեն ինչ այստեղ լինի ողջամիտ, եւ շատ կարեւոր է վարձքների հետ կատար, մեզ ասում են պարոն Արմենյան, այսպես գրում են, հաջողություններ եմ մաղթում ձեզ, շնորհակալություն, շնորհակալություն։ Երան Ավետիսյանն է մեզ գրում, Արթուր Մանրիկյանն էլ գրում է, որ մենք կյանքում չենք գնա Հայաստան։ Ինչի չենք գնա, Արթուր ջան, մենք Հայաստանով ենք ապրում, ինչպես նաև դու, հարգելիս, մենք բոլորս էլ Հայաստան ենք, անկախ ամեն ինչից, օտարության որ ապրում ենք, որ անկյունում ենք, Հայաստան ենք, մեր անունը Հայաստան է, հավատա Արթուր, այդպես է կարգը։ Համենայն դեպս, եթե ինչ-որ մի բան քո համար այնպես չի, մեզ համար այնպես է։ Ամեն դեպքում, հարգելիներս,
ուրախ մտնոլորտ լավ տրամադրություն։ Պարոն Արմենյան, եկեք խոսենք կոնկրետ հյուպատոսական գործունեության մասին։ Այստեղ Լաս Վեգասում դուք ծառայություններ ունեք նաև հյուպատոսական։ Այդ շատ-շատերը կարող են նաև տեղյակ չեն, շատ-շատերը ձեզանից առաջին անգամ միգուցե կլսեն կոնկրետ անձնագրերի վերաբերյալ եւ այլ եւ այլ եւ այլ։ Բոլոր գործողությունները դուք անում եք, թե ամեն ինչի համար պետք է Լոս Անջելոս գնան, գլենդել։ Ուրեմն այստեղ հյուպատոսարանի բարդականությունները գլխավորապես 3 բարդականություններ ունենք։ Առաջինը Հայաստանի Հանրապետության քաղաքացին նկատմամբ որոշ ծառայություններ, մենք իբրև բադվավոր հյուպատոս այստեղ, այո, մենք կարողությունը չունենք կամ իրավասությունը չունենք պասպորտի նորոգության, անոնք գլխավորապես գլան Լոս Անջելեսի հյուպատոսարանը, հա, կոնկրետ գործունեություն, բայց որոշ թուրություն մա հաստատած ենք, որ ամեն երկու ամիսը հյուպատոսը Լոս Անջելեսեն այստեղ գլա, որ անոնք որ կարողությունը չունին Լոս Անջելես երթալու, իրենց գործողությունները կան եւ Հենդերսոնի բադավոր հյուպատոսարանի կրասենյակն են։ Սո ասիկա կարևոր գետերեն մեկն է ծառայություն Հայաստանի Հանրապետության հպատակներուն։ Երկրորդը իբրև բադվավոր հյուպատոս իմ բարդականությունս է Լաս Վեգասի մեջ եւ Նեվադա նահանգի մեջ ներկայացուցիչ ըլլալ Հայաստանի Հանրապետության։ Եվ քիչ հետո գուզեմ անդրադառնալ որոշ կարևորությունների մասին։ Իսկ երրորդ գետնալ քաղաքի մեջ, ինչպես գիտեք, ունենք 3 եկեղեցիներ, Ատկյանտին ունենք մոտավորապես 7-8 գազմագերբություններ, ինչպես կնանք օգտակար դառնալ այս գազմագերբություններուն, որ ավելի աշխույժ ծևով դանին իրենց աշխատանքները։ Սա ասոնք են գլխավոր 3 բարդականությունները պատվավոր հյուպատոսության այստեղ։ Հասկանալի է։ Գրքին ուզում եմ Facebook-ին անդրադարձանեմ պարոն Արմենյան եւ ասել, որ բավականաչափ մեծ արձագանք է ստացել այսօրվա մեր հաղորդաշարը։ Աստված ձեզ բոլորիդ պահապան, գրում են մեզ բոլորիս համար, հուսանք այդ 30 թիվը, որ նախատեսվում է Հայաստան մեկնելու, տարիներ հետո կդառնա 3000, շատ լավ կլինի։ Դա բրավո ձեզ, պարոն Ադրուշյան, ձեզ են գրում, Վահեն է գրում, Աբելյան։ Ողջունում ենք ձեզ եւ ձեր հյուրին, հայկական ռադիոյից են գրում մեզ։ Մի խոսքով, անդ մեջ գրում են մարդիկ, կապի մեջ են մեզ հետ միասին, եւ շատ լավ է, որ այսպես ակտիվություն կա, ինտերակտիվ, եւ մի անգամ է լեզուներս պտտվի, ասենք բրավո Մարկ Ցուկենբերգին, որ սա հորինեց, եւ հայ ենք, չեմ յատել այդ մարդուն, շնորհակալություն հայտնենք, որ աշխարհով կարողանում ենք մեկս մյուսի այդպես ակտիվ կապի հնարավորություն ունենալ։ Արաքսիա Թերզյան, բրավո Անդի, ձեզ եմ դիմում։ Մեզ մոտ գովազդային կաշտաթար է պարոն Արմենյան, վերադառնանք, շարունակենք մեր զրույցը։ Իմ շատ սիրելի հեռուստատեսողներ, կրկին անգամ հիշեցնում եմ ձեզ արքու վաճառքի հետ կապված արդեն համաշխարային գերագույն կարևորության մասին։ Իսկ ինչու եմ այդպես ասում համաշխարային կարևորություն, որովհետև այս ինտերնետային կայքը, որի մասին անընդմեջ մենք խոսում ենք, կոչվում է aishuka.com։ Այստեղ ամբողջ աշխարհն է, սիրելի բարեկամներ, կոնկրետ Հայաստան երկրից մինչև անսահմանափակություն։ Եթե դուք ունեք ձեր վաճառքի հանած կամ վարձուտ տալու, ասենք, չգիտեմ, գույք, անշարժ գույքը, հողատարած, ամեն ինչ, ինչ կցանկանաք վաճառել կոնկրետ, հիշեք, aishuka.com կայք, edge-ը գրանցվում եք ազատորեն, սիրելի բարեկամներ, առանց որևիցե խոչընդոտի, այնուհետև ձեր իսկ ցանկացած տարբերակը ներառում եք այդտեղ, այսինքն ձեր բնակարանն ուզում եք վաճառել, անգամ Հայաստանում կամ Միացյալ Նահանգներում, չգիտեմ, դուք գործ չունեք որևիցե միջնորդի հետ, դուք ինքներդ այդ կայքի միջոցով գտնում եք, սիրելի հեռուստատիտողներ, ձեր գնորդին էլ, ձեր հաճախորդին էլ, մի խոսքով ձեր վարձվորին էլ, այսպես ինչպես ասում են, մի խոսքով aishuka.com, այս կայքը կարևորություն է։ Գովաստ մեր եթերում։ Armount հեռուստաընկերություն, միակ հայկական հեռուստաընկերությունը Լաս Վեգասում։ Եղեք տեղեկացված։ aishuka.com
հուսալի գործընկեր արքու վաճառքի աշխարհում։ Այս անվճար կայքի շնորհիվ աշխարհում ստեղծում ենք անմիջական կապ անշարժ գույքի, արքու վաճառքի, ինչպես նաև վարձակալության պայմաններում։ Այս կայքի շնորհիվ դուք կարող եք վաճառել, գնել, անկան վարձակալության տալ ձեր բնակելի եւ բիզնես տարածքները։ Չկա միջնորդ, չկա գործակալ։ Լավագույն միջնորդն է aishukak.com կայք էջը։ Մեզ մոտ կարող եք գրանցվել անվճար։ Արքու վաճառքի մեծ ընտրանի ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ aishukak.com հուսալի եւ վստահելի գործընկեր։ Բարեկալուս Մայստրի ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների ատամնահելերի օգնությամբ, սկսած ամսական $69, շապիկներ $349, իմպլանտներ սկսած $1495։ Չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Ուշադրություն, Լաս Վեգասի միակ հայկական Armount հեռուստաընկերությունը հրավիրում է աշխատանքի փորձառու և մասնագիտացված լրագրողների հեռուստատեսության լուրերի բաժնում աշխատելու համար։ Տեղեկությունների համար զանգահարեք։ Vegas Realty. Անշարժ գույք եք վաճառում, վստահեք արքու վաճառքի գործարքը Լաս Վեգասում ավելի քան 10 տարի անթերի հեղինակությամբ գործող բրոկեր Ինեսա Շահինյանի գլխավորությամբ։ Մենք սիրում ենք մեր գործը, աշխատենք միասին։ Armount հեռուստաընկերություն, միակ հայկական հեռուստաընկերությունը Լաս Վեգասում, երեք տեղակայված։ Մենք աշխատում ենք Լաս Վեգասի Armount հեռուստատեսության ամենաուղիղ եթերում, աշխատում ենք հենց Լաս Վեգաս քաղաքից, ուր կան միշտ 24 ժամ տրամադրություն։ 24 ժամ անընդմեջ տրամադրություն ունեցող այս քաղաքում եզակի հնարավորություն ունեն հայերը օգտվելու հայկական միակ հեռուստատեսությունից անվճար տեսքով, բոլորովին ցելի բարեկամներ, շաբաթը 7 օրը 24 ժամ։ Հիշեցնում եմ, Armount հեռուստատեսությունը, հեռուստահաղորդումները հայերեն լեզվով հեռացակող եթերները դուք կարող եք ձեր բնակարաններում ունենալ անվճար, ընտրանել ընդամենը տեղադրելով ձեր տանը տնային անտենա, այդ անտենայի միջոցով, որոնք ուզում եմ նախապես ասել, որ այդ անտենան տեղադրվում է հեռուստացույցի վրա եւ բոլորովին չի խանգարում ձեր որևիցե բաքսին, չգիտեմ, Dish Network, Time Warner, չգիտեմ, Cox, այդ ամենին չի խանգարում։ Պարզապես օթային տարածքով հեռարձակվող հաղորդումները, որոնք թվով 60-ն են, այդ 60 ամերիկյան հաղորդումների մեջ միակ հայկական ալիքն է, որը դուք պետք է պարտավորված ունենաք, իմ շատ սիրելի հայեր։ Ինչու պարտավորված, որովհետեւ թող կոպիտ չհնչի այս ասածը, պարզապես դուք պետք է իմանցած լինեք, որ մեր այս օտարոփերում, օտարության մեջ մեր ընտանիքներում մեծանում են երեխաներ, սերունդներ։ Հայապահպանման կարևորության առանձնատու գաղտնիքներից մեկը հայալեզու խոսք լսելն է եթերներից։ Մեր հեռուստատեսությունը բազմազան է իր հաղորդաշարերով, սկսված մանկական ծրագրերից, սկսված քաղաքական ծրագրերից, սկսված, չգիտեմ, նորություններից, շոու ծրագրերից, մի խոսքով, այն ամենը, ինչ որ կարող է ձեզ մոտ արտացնել տրամադրություն, սիրելի բարեկամներ, կապվեք Armount հեռուստատեսության հետ եւ ավելի մասնակի տեղեկատվություն ստացեք։ Եվ իհարկե նաեւ կրկին ուզում եմ անդրադարձ կատարել սեպտեմբերի 24-ին մեր համայնքում կայանալիք այս գեղեցիկ միջոցառմանը, որը տեղի կունենա Clark County գրադանի դահլիճում, սիրելի բարեկամներ, եւ այն նվիրված կլինի Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ ամյակին։ Տոմսերի եւ տեղեկությունների համար կարող եք զանգարել 702 երկուդով 405-66-55 հեռախոսահամարով։ Պատվիրեք ձեր տեղերը, տոմսերը բնավ մատչելի են, այնպես է նախատեսված տոմսերի գնացուցակը, որ պետք է լինի մատչելի, սա կարեւորություն է համայնքի համախմբման շրջանակներում, սիրելի բարեկամներ։
Դե ինչ, այս ամենը շատ կարևոր ինֆորմացիա է, որ ես կցանկանայի գրքին անգամ ձեզ տեղեկացնել։ Պարոն Արմենյանն է մեր հյուրը, ով Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոսն է Լաս Վեգասում։ Պարոն Արմենյան, դուք քանի տարի է ստեղ եք ապրում, ասացիք։ Մոտավորապես 12-13 տարի է, որ այստեղ եմ։ Այսինքն այն ժամանակ այսքան հայություն դեռ չկար, չէ՞ երևի։ Չէ, չէ, շատ ավելի փոքր քաղաքն էր, բայց Պորոստորեն շարունակի աճը։ Պարոն Արմենյա, ես ուզում եմ մի փոքր ձեզանից ճշտել իմանալ։ Այո, օրինակ այն ժամանակ դեռևս կենթանի էր, ողջ էր լուսահոգի, ասենք, հայ մեծ բարերար Քրքրքորյանը։ Այո։ Համայնքը ստեղծելու առումով կամ ինչ-որ համայնքի այդպես կոորդինացված բոլոր հարցերի ժամանակահատվածում երբևից է փորձել եք դիմեք նրան կամ նա ձեզ մոտերմություն տար կամ ինչ-որ հանդիպումներ ունեցել եք նրա հետ։ Ճշմարտաբար ես անձնապես ծանոթ չեմ Քրքրքորյանին, քանի արդեն մոտ 12 կամ 15 տարի է ինքը արդեն Լոս Անջելես հաստատված էր եւ Լոս Անջելես կպնակեր, այո։ Ճշմարտաբար արդ չեմ ունեցած իրեն անձնապես հանդիպելու, բայց արդ ունեցած եմ իր գազմագերբության զանազան անձերու հետ շփվելու։ Եվ ինչպես գիտեք, դարիքը բավական հարաճած էր, ինքը ավելի դժվար է, որ արիտը ունի զանազան անձերու հետ կապի մեջ մտնելու, բայց արիտը գար իր գազմագերբության ներկայացնելու հետ հանդիպելու, և որոշ արիտներով, որոշ ծևերով օգտակար եղած են քաղաքի զանազան ծերնակներուն այստեղ։ Լավ, պարոն Արմենյան, որպես նաև այստեղի նաև որպես պատվավոր հյուպատոս եւ համայնքի կարևորագույն դեմքերից մեկը, ով ավելի շատ շփում ունի Լաս Վեգասի կառավարության հետ կամ, չգիտեմ, քաղաքային խորհրդի մեծամասնների հետ, ինչ վերաբերմունք ունեն հայ ժողովրդի նկատմամբ, այ հասարակ հետարքիրը, այստեղ ապրում են բազմաթիվ հայեր, չգիտեմ ինչ եւ այլ, քաղաքապետարանը ինչպես է վերաբերվում հայ ժողովրդին, ոստիկանությունը ինչպես է, կա այդպիսի պահեր, որ ինչ վերաբերմունք ունեն մեր նկատմամբ, այ մեզ հարգում են, սիրում են կամ միատ ուրիշ աշկով են մեզ նայում կամ չեն սիրում, ին գլոբալ ինչ որ մի բան տեղի ունենում են, որ գիտեն հայ ով է, հայը լավն է թե վատն է, այսա է հետարքիր։ Գտնամ հաստատել, որ ընդհանուր առմամբ ամեն մոտեցումը պոզիտիվ է, այստեղի քաղաքապետարանը, նահանգապետը, բոլորն ալ կաչալեր են և գիտեն հայ ազգի բերած ներդրումը Նևադային։ Այստեղ ուզեմ հիշել մի քանի անձերու անուն, բնական է դուք հիշեցիք Քրքրքորյանը, դարձյալ պետք է հիշենք բասկետբոլի կոչ UNLV համալսարանի Թարքենյանը, դարձյալ պետք է հիշենք Անդրե Ագասին, նշանավոր աշխարհահռչակ տենիս խաղացողը, և անշուշտ պետք է հիշենք այս քաղաքի մեջ մեծ վաճառականներին և հյուրանոցներու և կազինոներու ղեկավար բարոն Ալեքս Եմենեջյանը։ So այս 4 անձերը մեծ ծանոթություն ունին քաղաքին մեջ և իրենց աշխատանքներով շատ, ասենք, պոզիտիվ դրական են ուղղությունը դեպի հայ ժողովուրդը, հասկանալի է։ Հետաքրական հարցումը հարցուցիք ոստիկանության հետ, ադեններ գանտիպինգ այստեղի ոստիկանապետին հետ, և առաջին հարցումը ընդհանրապես կլա իմիգրեյշնի նկատմամբ հարցերով, և ուրախ եմ ասելու, որ անշուշտ վստահ եմ անձեր կան, որոնք զանազան դժվարություններ ունին գրին կարդի, բայց չեմ կարծել հայ քաղաքի մեջ այստեղ ունինք այդ տեսակ գազություն, որ մարդիկ պիտի բռնվին և երբեն դուրս տրվին։ Ընդհանրապես հայերու գազությունը շատ ավելի բարվոք է, այո, մտահոգեցուցիչ չէ, ուրիշ փոքրամասնություններու նման։ Մի խոսքով, այստեղ հայերը ունեն մեծ առավելություններ, կոնկրետ հենց իրանց ազգության շնորհիվ, և բնականաբար միակ շատ կարևորությունը մեր համախմբման մեջ է, ուրիշ ոչ մի բան։ Ինչպես պոետներ ասում, մեր միասնականության մեջ է մեր ուժը։ Պարոն Արմենյան, մենք ունենք տեսանյութ, շատ հաճելի հարցազրույց է, ինչպես միշտ, սա մեզ ուղում են քինգ մշակութային կենտրոնից, գրել են։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։
Bravo Endi Armenian, նորից մեզ ուղում են, Շահվերդյան Արմինեն է գրում մեզ. Բաղականաչափ թվով մարդիկ գրեցին, մենք ուղղակի այսպես չընթերցեցինք, ամեն դեպքում մենք հետևում ենք ձեզ, ձեր խոսքերը, եթե հարցեր կա, կարող եք հարցերել ուղղել, մենք սիրով կպատասխանենք. Բայց այս պահին ես առաջարկում եմ մեր եթերում մի փոքրիկ տեսանյութ, մի փոքրիկ հատված, սիրելի հեռուստատեսողներ, այս միջոցառումը տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին, նկարանում էր Armount հեռուստատեսությունը, կազմակերպված էր Լաս Վեգասի ներուժով, եւ այդ ամենը բավականին մեծ եւ հրաշալի միջավայրում մի ամբողջ հասարակության աչքերի առաջ, այսինքն ժողովրդի միասնականության մեջ կարևորվեց այս գեղեցիկ տոնակատարությունը։ Դե ինձ սիրելի բարեկամներ, դիտենք հատված եւ վերադառնանք։ Oh,
Ինչքան շատ ասի, չէ՞։ Այո, շատ ուրախ եմ ես մոտ տպավորությունն ու տրամադրությունն ու ուրախ եմ սիրելի բարեկամներ, որովհետև այս տոնակատարությանը սպասվում ենք բոլորս միասին։ Ահ, Լաս Վեգասի հայ երեխաներն էին, տեսեք որքան այսպես վառ տրամադրությամբ նրանք այդ բեմահարթակում պարում էին հայկական գեղեցիկ պար, ի շնորհիվ հրաշալի պարուսույցների Իզաբելա Մարտիրոսյանի և Գոհար Մարկարյանի։ Այն նրանք անում են այսպեսի լավ գործ, և մեր հայ երեխաները, սիրելի բարեկամներ, այսպես ակտիվություն են ձեռք բերում և պարարվեստի նկատմամբ այսպես միասնական են, և լավ է, բրավո նախ եւ առաջ նրանց ծնողներին, որ այսպես կարողանում են իրենց երեխաներին տալ այս հնարավորությունը, որ նրանք սովորեն հայկական պարարվեստը ի շնորհիվ այս հրաշալի պարուսույցների։ Մեզ գրում են տարբեր երկրներից, արդեն սկսվեց։ Օ, Քինգ մշակութային կենտրոնն է անդրադարձ կատարել, ապրեն մեր հայ բալիկները, բրավո, շնորհակալություն։ Մի խոսքով, պարոն Արմենյան, ես կարծում եմ, որ մեզանում պետք է միայն և միայն կարևորագույն աշխատանք տանել, որպեսզի այս կարգի միջոցառումները և առանձնահատուկ այս կարգի ձեռնարկների շնորհիվ ընդհանուր առմամբ միասնական լինի հենց համայնքը, այդպես չի, չէ՞ կարծում, որ այդպես է։ Բնական է, այո, և փաստը անցյալ տարվա միջոցառումն է, և հուսամ, որ սեպտեմբեր 24-ին, գիրակի սեպտեմբեր 24-ին նույն խանդավառությամբ դեպի հայությունը դալիճում, այո, այո, դալիճում դուքան և գքնահատեն, գքաչալերեն մեր երդասարտությունը, մեր մանավանդները, գներեք մանավանդ, որ այս ամենի մեծ նշանակությունը տրվում է հենց Լաս Վեգասի մշակութային օջախներին, չէ՞, ասենք պարարվեստին, երաժշտական դպրոցների սաներին, կատարումներին, մի խոսքով, այսինքն կարծես թե Լաս Վեգասում ապրող հայ այս հրաշալի երեխաները, պատանիները, նրանք ինչ-որ ամփոփիչ ելույթներ պետք է ունենան հանրության առաջ, որը ոգևորիչ է։ Եվ փաստն է այս, որ մեր տարերու ունեցած մշակույթը ողջ է և գշարունակվի, ողջ մնա։ Այո, բնականաբար մեր մշակույթը կշարունակվի ողջ մնալ, ի շնորհիվ մեզ, ինչու, որովհետև մենք պետք է անընդմեջ փորձեր կատարենք այդ ամենին, ամենը պահպանելու առումով, սիրելի հեռուստադիտողներ, որովհետև պահել և պահպանել օտարության մեջ հայկական խոսքը, լեզուն, մշակույթը, դրանք բավականին բարդ երևույթներ են, և ի շնորհիվ շատ ու շատ կարևորագույն մարդկանց, այ քիչ առաջ ես նշեցի անունել, Իզաբելա Մարտիրոսյան, Գոհար Մարկարյան, Armount հեռուստատեսություն, որ այսպես արդեն սփռվում է ողջ Լաս Վեգասի տարածքում, ասելիքը կա և կարևորվում է պարոն Արմենյանի միջոցով, որոնք ոչ մի ջանք ու եռանդ չեն խնայում, որ համայնքում կազմակերպչական գործունեությունները միշտ լինեն հասու բոլորի համար։ Միայն մոտեցում է պետք, սիրելիներս, ուղղակիորեն չպետք է անտեսի այդ ամենը շատերի կողմից, ասել է թե ի՞նչ լավ, ապա մենք գործ ունենք, չէ, բոլորս գործ ունենք այստեղ անելու, բոլորս կարևորություն ունենք այստեղ անելու, որովհետև քիչ առաջ ես չսխալվեցի ասելով, որ մենք բոլորս ինքնին արդեն Հայաստան ենք, մեր անունը Հայաստան է, մենք փախչելու տեղ չունենք, մենք այն ազգն ենք, եզակի ազգերից մեկն ենք, որ մեր երեխային ավելի շատ սնում ենք ոչ թե բալիկջան հացկեր, այլ առավոտից իրիգուն նրան ավելի շատ ասում ենք դու հայ ես, հայ ես, հայ ես, հայ ես, այսինքն նրան այնքան ենք այդ հայկականությունը կերակրում, սնում, որ արդեն սա մեր ազգի կարևորագույն նշանակության մեջ է մտնում, սա բնականաբար շատ ճիշտ և կազմակերպված երևույթ է մեր դաստիարակչական պրոցեսում։ Պարոն Արմենյան, ես առաջարկում եմ ևս մեկ տեսանյութ դիտենք անցյալ տարվա կազմակերպված ամերիկային ծրագրից, էլի կրկին բեմում մեր երեխաներն են, դիտենք, վայելեն, վերադառնանք, լավ։ Դիտենք։
Այսպես մեր համայնքի այս հրաշք երիտասարդը պատանին ինչպես է զարմացնում բոլորին, վստահաբար գիտեմ, նա ոչ միայն հրաշալի երաժիշտ է և կատարում է մեծամեծ կոմպոզիտորների գործերը, այլ նաև ինքն է ստեղծում երաժշտություններ և բնականաբար այդ ամենին մենք ականատես կլինենք հենց ամսի 24-ին Լևոն Աղաջանյանի նոր գործերից կվայելենք միանշանակ միասնաբար։ Բրավո Լևոն ջան, շատ գեղեցիկ էր նվագում, նորից լավ խոսքեր են ուղում մեզ, անընդմեջ գրվում է Facebook-ով այս ամեն ինչը, ուշադրությամբ հետևում է հանրությունը, պարոն Արմենյան, և այստեղ ակտիվություն կա, ես վստահ եմ նաև էկրանից այն կողմ նույնպես ակտիվություն կա ողջ Լաս Վեգասում, ով այս պահին հետևում է Armount հեռուստատեսության այս եթերաշամը։ Պարոն Արմենյան, ինչ-որ մի բան կուզեք ավելացնել, որովհետև մեր ժամանակը մոտենում է ավարտին, ես ուզում եմ ամփոփենք մեր ծրագիրը, կոնկրետ ինչ-որ բան ավելացնելու խնդրեմ, ազատ կարող եք ասել։ Ես արդյոք կուզեմ օգտագործել անդրադառնալու Armount TV-ի նկատմամբ։ Ինչպես հիմա անդրադարձար Գրիշ, որ Facebook-ով ավելի քան 2500 անց արդեն հետևում է Գերդեվին, ասիկա շատ ուրախ, շատ քաչալերելի երևույթ մնե, բայց ես կուզեմ ասել, որ արդեն երկու շաբաթ առաջ ես արի այդ անտենը և գաբեցի իմ դանս հեռուստացույցին և գրնամ ասել կեյբլեն ավելի հստակ գրնանք ստանալ և անվճար open air կանալ և խորին 31.1 31.1 open channel-ներում, այո, բաց ալիքների մեջ 31.1 կայանն է, սիրելի հեռուստատեսող բարեկամներ, Լաս Վեգասում։ Պաստորին, շնորհավորում եմ ձեզ, պարոն Արմենյան, դուք արդեն անվճար կարող եք շաբաթը 7 օր օրը 24 ժամ մեզ հետևել։ Եվ Armount-ի ներկայությունը, որոշ խանդավառությունը, որոշ աշխույժությունը փերած է Լաս Վեգասի հայկաղության մեջ, շնորհակալություն կհայտնեն Արման և Գայանե Ադամյաններուն, որոնք կքաչելերեն միշտ ներկա կլան եկեղեցիներու զանազան ծերնակներուն, միութենական զանազան ծերնակներուն, բարսկերնիտ կադար Ադամյան ընտանիք, և կհուսամ, որ ինչպես կսեն հայ թիդողներու թիվը կավելնա, և այդ պատճառով advertisement ինչպես կսենք հայերենով գովազդը շատանա, գովազդներով թիվը շատանա, փառք Աստծո, կամաց-կամաց հայերն ընկալում են խոսքի ինչի մասին են, մենք օրեսօր նոր ընկերներ ենք ավելացնում մեր շրջանակներում գովազդային առումով, որոնք գովազդը հենց ինքնին հեռուստատեսությունը օգնության ձեռք բերել է բնականաբար, և բացի դրանից էլ գովազդը ինքնին կարևորություն է, որ հեռուստատեսության կողմից հրապարակվի հանրությանը, որ մարդիկ ինչ գործեր ունեն, որոնք ավելի տեղեկատվություն ստանան։ Պարոն Արմենյան, ես մեկ անգամ եմ ուզում հիշեցնել օրը սեպտեմբեր 24, 2017 թվական, կիրակի, այո, երեկոյան ժամը 7-ին Clark County Library Theater, գրադարանի դահլիճում, այո, բնականաբար գեղեցիկ տոնակատարություն նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ տարամյակին, բազում հյուրեր և բնականաբար հանդիսատեսի մեծ խանդավառություն, իսկ բեմում միանշանակ լավ տրամադրություն, այսինքն տոն ենք տոնելու, տոնակատարություն է, իսկ տոնակատարությունը պետք է անցնի ուրախ մթնոլորտում։ Եվ իհարկե այդ օրը ունենք հյուր երգիչ, հյուր երգիչն է մեր շատ սիրելի Գրիշա Ասատրյանը, ով 13 տարեկան է և բնականաբար այսօր նրա ձայնը աշխարհում արդեն բոլորի ականջին հասանելի է և արդեն շատ սիրելի։ Ես ուզում եմ Գրիշայի երգով ավարտենք մեր թերը, նրա կատարում է թողվայելի մեր ժողովուրդը, և բնականաբար մաղթում եմ ձեզ ամենալավն ու բարին։ Պարոն Արմենյան, շնորհակալություն, որ դուք ձեր ժամանակից հատված գտաք և մասնակցեցիք ինձ հետ այս հարցազրույցին։ Դե ինչ, իմ հայ ժողովուրդ, ապրեք խաղաղությամբ, եղեք երջանիկ, եղեք ապահով, լավ եղեք, ստեցություն, միշտ նոր հանդիպում։
ուշտան